Բավոր հանկարծ թուրքն ու ադրբեջանցին գա։ Այսօր Պաղեստինը ռագատ կեքով կռիվ անում, երևի մի քանի ամիս հետո կանկախանա։ Պատրաստ է մարդը կռվելու։ Այսօր մենք ինչքան ենք պատրաստ, որ ինչքանով ենք պատրաստ, որ գնանք իրոք կռիվ անենք, մեռնենք։ Մի օրինակ կարամ բերեմ, օկտեմբերի 5-ին, երբ որ տղայս ընկերները զանգահարում են, ասում են ուզում են գանք, ասում են մի եկեք, պատերազմը ծախած է։ Ասում են, բա դու երով ես մնացի, ասում են, ես երեխեքինով տիրություն անի, մնում է մինչև վերջ, կրվում է, և այն և այլն զոհվում է։ Այսինքն իմանալով, որ մեկը ծախված է, մեկը զոհվելու է, մնում է, զոհվում է։ Եթե այդ ձևի մենք չմտածենք բոլորս, էլի, թուրքը կգա, գալիս է թուրքը։ Եթե մենք ատամ ցույց չտանք, ոչ մի դաշնակից չենք ունենա։ Ոչ պարսիկը կանգնի, ոչ ռուսը, մենք պիտի կռվենք։ Մի օրինակ կա, էլի, անկախության հետ կապված, Խրիմյան հայրիկի հետ է կապված։ Կարծեմ Բիսմարկի հետ հանդիպման ժամանակ, երբ որ արևելյան Եվրոպայի երկրներին անկախություն են տալիս, ասում են, բա մեզ խիճեք տալի, ասում են, որտեղ ձեր սվիններից, ասում են, արուն չի կաթում, իսկ նրան սվիններից արուն է կաթած, ասում են, բայց ոնց, այդ կան մենք կռիվ ենք անում, ասում են, չէ, ասում են, դուք ձեր համար կռիվ չեք արել, այս ազգի համար է կռիվ, արեն ազգին ազգի։ Պարոն Հակոբյանի ասածը, որ Սարդարաբադն է համարում, առաջի անգամ, որ մեր սվիններից արուն կաթած ու անկախություն ձեռք բերեցինք։ Հիմա այսօր ունենք անկախություն, պետությունը կա, քանդվում է, մենք պետք է տրամադրվենք, որ ամենավատին էլ պատրաստ, որ ասում են մահապարտներ քաղաքական առումով, նաև պետք է իրոք նենց մահապարտներ լինեն, որ մինչև վերջ գնացող են։ Իսկ եթե ստեղծվի այդ կառույցը տարբեր մարզերում, պարոն Հակոբյանի ասած, այն բջիջները ստեղծվի, միաթելը վերնախավը ստեղծվի բջիջների, հետո նոր մեր ընկերոջ ասածով, որ ներքևի բջիջները շատ կարևոր է, բայց ներքևի այդ բջիջներին պետք է կառավարել, էլի։ Այդ առումով միաթելը այս բջիջը ստեղծվի Շիրակի մարզում, լավը կարծում եմ կգնան այլ մարզեր, եթե հրավիրի մյուս մարզերը ես կգնամ։ Մենք ծնողներով հավաքվել ենք և շատ չենք, պարզ ասեմ, մի 100 ծնողով որդների կանչասրական կազմակերպություն ենք ստեղծել, ամեն ինչին մասնակցում ենք և պատրաստ ենք առաջ գնալու։ Ես բոլոր եթերներում ասում եմ, միտինգների ժամանակ էլ եմ ասել, կոնկրետ իմ տղուն սպանել է Նիկոլը։ Եթե սենց մտածեմ, որ այդ 5000-ին էլ Նիկոլն է սպանը, ձևավորել, այսինքն դուք նաև աշխատանք ունեք այդ ծնողների հետ, գոնե հանդիպ, գոնե մեջներից գտեք մի 10 ծնող ամբողջ Շիրակի մարզից, որոնք համարում են, որ Նիկոլն է սպանը, ստեղ մի հատ այդպես բջիջ ստեղծենք, արագ ստեղել թափավակի։ Հասկանում եմ, չէ, բջիջ ուրիշ բանով եմ ասում, այդ ծնողների բջիջի մասին էր խոսքը։ Հիմա մի առաջի հավաքական իրավիճակը կարա ստեղծվի, երբ որ ոնց որ պարոն Պետրոսյանը ասեց, այսօր միակ ազգայինը Հայաստանում ամբողջ հայ ժողովրդի մեջ մնացել է հայ առաքելական սրբ եկեղեցին ու ոտնձգությունները, հիմա առաջի միավորման տեղը կա։ Եթե կլսենք օրը, որ գնում են եկեղեցու վրա, իսկ դա նախատեսված է, օրով բանով կճշտվի, որ գնալու են ինչ-որ նստացույց անեն, մնան ընդ եկեղեցու դեմ բաներ են անում։ Այսօր մեր հավաքականը գնանք եկեղեցու շուրջը համախմբվենք, քանի դեռ չկա այն միավորը քաղաքական առումով, որի շուրջը հավաքվում ենք, եթե Աստված Պարոն Հակոբյանի բռնած գործը հաջողություն ունենա, դա արդեն կդառնա այն միավորը, ինչի ապակու սակցական, որովհետև այնտեղ ամբիցիաներ չեն աշխատելու։ 5 հոգի հավաքվեցին վերջի միտինգի ժամանակ, խորհուրդ ստեղծեցին, եսիմինչ արեցին, 5-ից 5-ն էլ ասում են, պետք է իրանք լինեն վարչապետը, դրա համար էլ 3 օր հետո քանդվեց, վերջում պարոն Հակոբյանը խնդրեց, ասեց, արի խոսք ասա միտինգին, արդեն զգում ենք, որ քանդվում է, վարձացա խոսք ասեցի, հա, այն է, որ ոնց որ դեմքը փրկելու հարց եղավ, էլի, այդ անիմաստ, այդ ամբիցիաները ձևավորվում է, երբ որ այսօր կուսակցական խմբեր են ձևավորվում,
չի կարա։ Մենք առաջարկել ենք ծնողներով, ասել ենք մենք դառնանք այն Մերանը, բոլորը եկեք մեր մոտ, մենք կառավարենք, մենք կտանենք առաջ։ Դուք ձեր ռեսուրսը դրեք սրա տակ, չեն գալիս։ Բայց կարող է պարոն Հակոբյանի բռնաստիրքը եւ նաեւ եկեղեցու այդ համագործակցությունը, որովհետեւ նախ տենում ենք եկեղեցում կան բավականին տրամադրված բարձրակար հոգևորականներ, բարձրաստիճան, պետք է նաև իրանց թեվուտ եկունք լինելով, իրանց խորհուրդները լսելով, չեմ ասում իրանք առաջնորդել են առումով, որ քաղաքականության սոցիալիստներ չեն խառնվելու, բայց իրանց խորհուրդը ամենօրյա հաշվի առնելով, մենք ինքներս գնանք առաջ չվախենալով ոչ պատերազմից, ոչ ընդդիմադիրների կողմից սարվածներ ստանալուց, ոչ իշխանության, որովհետև հենց այս կառույցը ձևավորվեց, ընդդիմադիրները խփելու են, իշխանություններն է առավել ևս։ Պետք է չվախենանք դրանից, գնանք, վերջ։